Մամուլի հերթական պրովոկացիան է։ Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Գալ Սահակյան այսպես գնահատեց 3 Արմենիա Մարիոթ հյուրանոցում իր կուսակից Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանի կողմից գործարար Սիլվա Համբարձումյանին ծեցի ենթարկելու փաստը։ Խառնաշփոթ է ստեղծել մամուլում, որ պրովոկացիայի հետևից անընդհատական պրոցեսի մեջ է։ Դրա համար ես չեմ կարող հավատալ մամուլի տվյալների, առավել ևս տիկնոջ հայտարարություններին, որը եւ բողոքում է եւ սահմանում է պատիժ։ Կին գործարարը Սյունիքի մարզպետի մեղադրում է լիճվածք թեյի իր ոսկու հանքից 102 միլիոն դրամ արժողությամբ սարքավորում գողանալու մեջ։ Այս մասին տիկին Համբարձումյանը հայտարարել է օրերս հրավիրված մամուլի ասուլիսում, իսկ մի քանի օր հետո Սուրեն Խաչատրյանին պատահաբար հանդիպեց Արմենիա Մարիոթում։ Վրեժի գործոնք կա։ Եթե մարդը բողոքում է, բողոքում է, եթե պատժաչափել է դնում, ուրեմն վրեժի խնդիր կա։ Հանրապետական Սուրեն Խաչատրյանի գործողությունները պարոն Սահակյանը խոստացավ մեկնաբանել իրավապահ մարմինների գնահատականից հետո։ Նարինե Երիցյան, Սարգիս Համբարձումյան, IPFM։